Ադրբեջանը բողոքի նոտա է հղել Ռուսաստանին։ Բաքվում Ռուսաստանի դեսպանության գործերի ժամանակավոր հրամանատարը հրավիրվել է Ադրբեջանի ԱԳՆ, նրան հանձնվել է բողոքի նոտա, կապված Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության ղեկավար Վլադիմիր Ժիրինովսկու Ադրբեջանի մասին հայտարարությունների հետ, ՌԻԱ Նովոստի փոխանցմամբ հայտնում է Ադրբեջանի ԱԳՆ-ն։ Նշվում է, որ Ռուսաստանի Դաշնության Պետդումայում ներկայացված անձի վարքագիծը ոչ էթիկական է, չի համապատասխանում երկու երկրների միջև բարեկամության և ռազմավարական գործընկերության ոգուն, և այդ հարաբերությունները վնասելուն ուղված անպատասխանատու և սադրիչ հայտարարություններն անընդունելի են։ Միջադեպի կապակցությամբ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը բողոքի նոտա է ուղարկել հակառակ կողմ, ասված է հաղորդագրության մեջ։ Սա դեռ սկիզբն է, այն ինչ կատարվում է Թուրքիայում, կինոն դեռ չի սկսել, Էրդողանի համար սա բավարար է որպեսի Տիգրան Սիմոնյանի կարևոր վերլուծությունը։ Տիգրան Սիմոնյանը գրում է, այն ինչ կատարվում է Թուրքիայում սա դեռ սկիզբն է, կինոն դեռ չի սկսել, Թուրքիան իրենից ոչինչ չներկայացնելով, օգտագործելով իր աշխարհագրական դիրքը, իր աղվեսային քաղաքականության շնորհիվ կարողացավ դառնալ ՆԱՏՕ-ի առանցքային երկրներից մեկը։ Էրդողանի համար սա բավարար էր, որ հարևան բոլոր երկրներին պահանջներ ներկայացներ՝ Կիպրոս, Սիրիա, Հունաստան, Բուլղարիա, Իրաք, Վրաստան, Ռուսաստան, Հայաստան։ Նրանց մտա հորիզոնը հասավ միջին Ասիա, Չինաստան, Ալթայ։ Էրդողանն ուզում էր դառնալ 21-րդ դարի Չինգիս խան, մի նոր մակեդոնացի Նապոլեոն, բայց այս բոլորը Հիտլերի կերպարով։ Նաև նրա ավանակ եղբայրը Ալիևը չհասկացան, որ յուրաքանչյուր ազգ ժողովուրդ ունի արժանապատիվ ապրելու իր իրավունքը, և դրա համար պայքարելու իր միջոցները, ամեն ինչ ունի իր չափու սահմանը, բոլորն էլ ունեն համբերության իրենց սահմանը։ Եվ այնինչ կատարվում է այսօր դրա վկայությունն է, սակայն Թուրքիան այս ամենում մենակ չէ, Թուրքիան իր կողքին ունի իրեն քաջալերող, ուշ տվող, զենք տվող Ռուսաստան, որի ղեկավարը Էրդողանի նման նույնպես ողորված է աշխարհակալի գաղափարներով, հիմքում ունենալով քայքայված տնտեսություն, օրնորի ըմբոստացող ժողովուրդ, սրանք երկուսն էլ կարծես թե հասան իրենց վերջին կանգառին, հրդեհները կմարեն, բայց կրակը չի մարի, հրդեհներին կհաջորդեն տարբեր տեսակի վթարները, ջրհեղեղները, պայթյունները, սպանությունները, ընդ որում այս ամենը կատարվելու է նաև Ռուսաստանում, այս ամենը պատասխանն է Սուրբ Սոֆիայի տաճարի, հայկական եկեղեցիների, Նախիջևանի խաչքարերի սրբապղծման, մեր անմեղ զոհերի արյան, մեր որդեգորույս մայրերի, սրտերի մռմռոցի, մեր սահմանների նկատմամբ, ոտնձգությունների։ Թուրքիան դառնալու է մոխրակույտ, Թուրքիան մնալու է որպես պատմական հիշողություն։ Որ տարածվում է, որ անկախ պետության վրա Ադրբեջանը չի համարձակվի հարձակվել, նորից սուտ դուրս եկավ։ Ինչ եմ ուզում ասել, այս բոլորը գրանցված փաստեր են, և այսօր մենք կանգնած ենք մի իրողության առաջ, և ուրեմն խնդրահարույց է Հայաստանի պետության առողջ և հանգիստ կենսագործնեությունը, թշնամին մեր դարպասներն է ուրեմն թագում, բայց դա դրա մեջ մի դրական պա, կարծես թե հայկական բանակը մեծ ուրեմն դժվարություններից հետո իրեն գտել է և համարժեք պատասխան է տալիս հակառակորդին։ Եվ այդ իմաստով, ինչքան ինձ է հասնում, ես իմ հորին շնորհակալությունն եմ հասնում, հայտնում ռազմական գործի կազմակերպիչներին, զինվորականներին, սպաներին, զինվորներին։ Ես ուզում եմ պատմության առումով որոշակի փորձ ասել։ Դուք վստահ եղեք, կրկրեք պատմական հաստատղթերը, կտեսնեք, որ որևէ տեղ, երբ հայ-թուրքական ընդհարում է եղել, լայնամասշտաբ կամ նեղ առումով, ուրեմն հայկական զորքը, հայ զինվորական և զինականը միշտ հաղթանակով է դուրս եկել։ Պարտություն է եղել այն պարագայում, երբ մեզ մոտ եղել է թիգունքում խարդախություն, երբ թշնամուն հովանավորել են ավելի հզորները և նման կարգի բաներ։ Այսօրվա բանակի կեցվածքը հենց տապացություն է, և այդ իմաստով պետք է, որ մենք ողջունենք մեր բանակի շատ արագ վերակազմակերպումը և վերագործնեությունը։ Այս իմաստով կարող եմ ասել, որ Հայաստանը չունի բարեկամ, քան իր բանակն է, զինվորականությունը, իր ժողովրդը և աշխարհասփյուռ հայությունը, սա առաջին։ Դա ես այն իմաստով չեմ ասում, որ մենք չունենք դաշնակիցներ և չպետք է գտնենք նոր դաշնակիցներ, բոլորովին ոչ։ Ասելիքիս իմաստն ասում այն է, որ
մեր հայրենիքի պաշտպանությունը, պետականության անկախ գոյության պահպանությունը, տարածքային, ինչպես ասում է ամբողջ ճանաչման պահպանությունը առաջին եւ վերջին հերթին մեր խնդիրն է։ Դրա համար մենք պետք է զգոն լինենք եւ ուշադիր հետևենք Հայաստանի Հանրապետությունում իրադարձությունների զարգացմանը։ Հայաստանի Հանրապետության ներսում պետք է լինի այնպիսի բարոյա հոգեբանական մթնոլորտ, որ 5-րդ շարասյունը չփորձի խաթարել ծանրագույն այս վիճակում գտնող պետության կենսագործնեությունը։ Սա ես հատուկ զգուշացնում եմ, 5-րդ շարասյունը Հայաստանում դեռ չպետք է խաղա այնպես, ինչպես նա դեռ խաղաց Արցախյան պատերազմի դաժան օրերին, նպաստելով հայկական բանակի պարտությանը։ Հիմա սա այսքանը։ Երկրորդը հետևյալն եմ ուզում ասել, բարեկամներ, բնականաբար պատերազմի վիճակում գտնվող ժողովրդի համար դիվանագիտությունը ձեռք է բերում բացառիկ արժեք, եւ այդ իմաստով ուզում եմ ասել եւ դժգոհություն հայտնել Հայաստանի դիվանագիտական ծառայության գործնեությունից։ Տարօրինակն այն էր, երբ պատերազմական գործողությունների ուրեմն լայնամասշտաբ դադարեցումից հետո երկրի ծանրագույն վիճակում հանկարծ արտգործնախարարության վերնախավ կոչվածը հրաժարական է տալիս, ինչ-ինչ պատճառաբանություններով, այսպիսով նպաստելով ուրեմն հակառակորդի դիրքերի ամրապնմանը եւ մեր գործնեության դժվարացմանը։ Սա պիտի իմանա հայ յուրաքանչյուր դիվանագետ, որ իրենց արածը անձնական չգիտեմ ինչ մոտիվներով չի նպաստել Հայաստանի պետության ամրապնմանը։ Կասկածում եմ, որ 5-րդ շարասյուն այստեղ այդ գործընթացի մեջ դեր է ունեցել, բայց դա թողենք հետագային, որպես հասկանանք ինչ է կատարվում, անցնենք հաջորդ հարցին, որ ես ուզում եմ դիմելով համայն հայությանը հետևյալը։ Մենք վալդավոր ենք զինվորի թիկունք լինել ոչ միայն այն իմաստով, որ նա ուղղակի պետք է մեր աջակցություն ունենա, այլ նաև այն իմաստով, որ դիվանագիտական աշխատանքը պետք է լրացնի Հայաստանի պաշտպանության բոլոր բացերը, թերությունները։ Մենք գիտենք, որ այս պատերազմում մենք ունենք ոխերին թշնամի եւ մեր բարեկամը տարօրինակ եւ ոխերին բարեկամություն անում է սա շատ յուրովի մեկնաբանով, ինչպես միջազգային իրավունք, այլ նաև իրիսկ կողմից որինված, իրիսկ կամքով ստորագրված փաստաթղթերը։ Սա յուրաքանչյուրի ականջի համար պետք է, այսպես ասում են, օղ լինի։ Հիմա հետևյալն եմ ուզում ասել. Եթե զինվորական առումով մենք ունենք դժվարություններ եւ հասկանալի դժվարություններ են, ապա դիվանագիտության եւ քաղաքական աշխատանքի առումով ունենք առավելություններ։ Ասել եմ, կրկնեմ հետեւյալը։ Այսօրվա Ադրբեջան կոչված սուրոգատը